Բարև սիրելիներ, այսօր ձեզ ուզում եմ ներկայացնել Գուլպա 0-ից 3 ամսական երեխաների համար։ Գուլպան շատ հեշտ է գործվում, առանց կարի է, գործելու ենք երկու շուխով։ Գուլպան համահունչ կլինի նախորոք մեր գործած գլխարկի հետ, կարծում եմ, որ շատ կհավանեք։ Ինչը մեզ պետք, մկրատ, մեզ պետք է հելուն և շուխ։ Բնականաբար նաև թել։ Շուղերի վրա հավաքում ենք 24 հատ և սկսում ենք գործել։ Շուղերի վրա հավաքեցի 24 հատ և սկսում ենք գործել։ Առաջին հատը գործում ենք շիտակ։ Եվ ամբողջ շարքը պիտի գործենք շիտակ։ Վերջին հատը նույնպես գործում ենք շիտակ, ձգում ենք գործվածքը և շրջում։ Առաջին հատը հանում ենք և գործում բոլոր հատերը շիտակ, այսպես պետք է գործենք 9 շարք։ Գործեցի 9 շարք և ստացանք այսպիսի կտոր 1, 2, 3, 4, եթե հաշվենք կտեսնենք, որ շարքերը երկու կողմից էլ 4-ն են։ Շրջում ենք գործվածքը և հիմա այս շարքում պիտի բոլոր հատերը գործենք թարս։ Առաջինը հանում ենք և բոլոր հատերը մինչև վերջ գործում ենք թարս։ Այս շարքում մենք պետք է պակասեցնենք, ինչի համար, որպեսզի ստանանք այսպիսի անցքեր լարը անցկացնելու համար։ Առաջին հատը հանում ենք, երկրորդը գործում ենք և երրորդը, ինչ պիտի անենք, թելենք գցում։ Չորրորդը գործում ենք երկուսը, չորրորդը 5-րդը միասին։ Նույնց հատ ենք ավելացնում, այս ձևը ավելացնելու նրա համար է, որպիսի անցքերը ստանանք և մինչև վերջ։ Շրջում ենք գործվածքը և բոլոր հատերը գործում ենք թարս։ Շուղի վրա նորից պետք է լինի 24 հատ։ Այս ընթացքում հաշվեք անպայման, որպեսզի ավել կամ պակաս չլինի։ Պահպանվելու են բոլոր հատերը 24 հատ։ Սա շիտակ շարքն է, բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Հաշվում ենք մեկ անգամ նորից, որպեսզի համոզվենք, որ հատերը 24-ն են, որպեսզի վստահ լինենք, որ չենք սխալվել։ Մինչև վերջ։ Եվ այսպես մենք ստացանք կտորի վրա անցքեր, որոնք շատ գեղեցիկ են միևնույն ժամանակ և պիտի համապատասխանեն լարին, որպեսզի կարողանանք լարը անցկացնել։ Շրջում ենք գործվածքը և այս շարքում բոլոր հատերը գործում ենք շիտակ։
մինչև վերջ։ Այս հարկը սկիզբ է հանդիսանում գուլպայի այս հատվածին, հիմա պիտի մենք 24 հատը բաժանենք 3-ի, որը համապատասխանաբար լինում է 8։ Առաջինը հանում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15 և 16. Հաշվում ենք մնացած հատերը 2, 4, 6, 8, նշանակում է ճշտ։ 8-ը չենք գործում, շրջում ենք գործվածքը և պիտի գործենք ընդամենը 8-ը, մեջտեղում գտնվող։ Առաջին հանում ենք, երկրորդը գործում ենք շիտակ, 2, 3, 4, 5, 6, 7 և 8. Բաժանվեցին 3 մասի, 8, 8 և 8. Հիմա նորից շրջում ենք գործվածքը և գործում ենք մեջ տեղում գտնվող 8 հատերը, նույն ձևով, 2, 3, 4, 5, 6, 7 և 8. Կրկնում ենք այնքան ժամանակ, մինչև ստանանք 1, 2, 3, 4, 5, 6, 7 շարքեր։ Մեր գուլպան արդեն ձևավորվում է, հաշվում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 7 շարք ստացվեց, հիմա հաշվում ենք այստեղ 1, 2, 3, 4, 5, 6 և 7 երորդը։ Հիմա պիտի շուղի վրա հավաքենք այստեղ գտնվող հատերը, այսինքն այստեղից հավաքում ենք մի շուղի վրա, ինչպես ենք դա անում։ Սկսում ենք, շատ հեշտ է, սկսում ենք այստեղից, այնպես պիտի հավաքենք, որպիսի շատ գեղեցիկ ստացվի։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, ստացվեց, որ մենք ավելացրեցինք 7 հատ, եթե նկատում եք, այստեղ ցորենի հյուսքի նման ստացվեց, և շարունակում ենք գործել մեր 8 հատը, 1, 2, 3, 4, 5, 6, 7 և 8, շրջում ենք գործվածքը, և բոլոր հատերը գործում ենք շիտակ։
Հիմա գործում ենք այն հատերը, որոնք ավելացրել ենք նորից շիտակ։ Յոթն էին դրանք։ Գործում ենք մեջտեղում գտնվող 8 հատը, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Հիմա պիտի ավելացնենք, սա թարս երեսն է, պիտի ավելացնենք նորից հատեր, բայց այնպես, որպիսի այս հյուսկը լինի դիմացի հատվածում։ Ինչպես ենք հավաքում, նույն ձևով, ինչպես հավաքեցինք նախորդը։ Մեկ, երկու, երեք, չորս, 5, 6 և 7 հերորդը։ Հիմա պիտի գործվածքը շրջենք, որպիսի համոզվենք, տեսնենք, հյուսքը ստացանք, թե ոչ, այո, ստացանք, նշանակում է ճիշտ է և շարունակում ենք գործել, բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Վերջինը նույնպես գործում ենք շիտակ, շրջում ենք գործվածքը, հիմա պիտի ստանանք այս հատվածը, այսինքն 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7-ը գծիկները, այսպես ասաց, և շարունակում ենք գործել նույն ձևով, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, սա մեր նախկին 8-ն է, գումարած 1, 2, 3, 4, 5, 6 և 7. Նորից հաշվում ենք 8-ը, 2, 3, 4, 5, 6, 7, 8, մեր 7-ը, 1, 2, որ ավելացրել էինք, հիմա շուղի վրա պետք է լինի 24 գումարած 14, 38 հատ։ Այսպիսի պատկեր ստացանք, շրջում ենք գործվածքը և բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Այս շարքում նույնպես բոլոր հատերը գործում ենք շիտակ։ 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 և այստեղ գործում ենք մինչև այստեղ ստանանք 7-ը շարք, 7-ը գծեր։ 10-ը շարք գործելուց հետո պատկերը այսպիսին է, 1, 2, 3, 4, 5 գծիկները արդեն ձևավորվեցին, շարունակում ենք նույն ձևով գործել, տասնմեկերորդ չարքն է սա, և շարունակում ենք գործել նույն ձևով, բոլոր հատերը շիտակ։
Ստացանք այսպիսի պատկեր 14 շարք գործելուց հետո 1, 2, 3, 4, 5, 6, 7 գծերը ստացանք։ Այս շարքում գործում ենք, հասնում ենք մինչև այս հատվածը, այսինքն պետք է շուղի վրա մնա 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15. Շրջում ենք գործվածքը, և 15-ը առաջին հատի հետ միասին գործում ենք հակառակ կողմից, հակառակ ձևով, և բոլոր հատերը, մյուս 8-ը հատը գործում ենք շիտակ, 2, 3, 4, 5, 6 և 7. Հիմա 8-րդը և 9-րդը պիտի գործենք միասին, թարս կողմից գործում ենք թարս, շրջում ենք գործվածքը, պիտի ստանանք հյուսքի նման երկու կողմերից, որպեսի համահուն չլինի այս վերևի հյուսքին։ Շարունակում ենք նույն ձևով, 1, 2, 3, 4, 5, 6, 7 և հիմա 8-ը և 9-ը գործում ենք իրար հետ։ Նորից շրջում ենք գործվածքը, առաջին հատը հանում ենք, 2, 3, 4, 5, 6, 7, թելը դնում ենք շուղի վրա, 8-ը և 9-րդը գործում ենք միասին։ Շարունակում ենք, առաջին հատը հանում ենք, 2, 3, 4, 5, 6, 7, և 8-րդը, 9-րդը գործում ենք միասին։ Ձգում ենք գործվածքը, նորից շրջում, շարունակում ենք նույն ձևով, առաջին հատը հանում ենք, 2, 3, 4, 5, 6, 7, թելը դնում ենք շուղի վրա, 8-րդը և 9-րդը միասին դիմացի պատից գործում ենք թարս, շրջում ենք գործվածքը, որպիսի համոզվենք ճիշտ են գործում, թե ոչ, փորձենք հաշվել, 2, 4, 6, 8, 10, 12, կենտրոնական հատվածում պետք է լինի 8-ը, 2, 4, 6, 8, և այս կողմ նույս 12, 2, 4, 6, 8, 10, 12, շարունակում ենք գործել, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8-ը և 9-ը միասին, դիմացի պատից և շիտակ, շրջում ենք գործվածքը, առաջինը հանում ենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8-ը և 9-ը գործում ենք միասին, թարս, շարունակում ենք նույն ձևով գործել, առաջինը հանում ենք, 2, 3, 4, 5,
6, 7 եւ 8-ը եւ 9-ը գործում ենք միասին։ Այսպիսով պակասացնում ենք եւ ձևավորվում է մեր գուլպայի ներքևի հատվածը։ Այսինքն ստանում ենք սա։ Շարունակում ենք, շրջում ենք գործվածքը, 2, 3, 4, 5, 6, 7, 8 եւ 9-ը միասին։ Շարունակում ենք այնքան, մինչև երկու կողմերում բոլոր հատերը վերջանան եւ մնան կենտրոնական 8 հատերը։ Արդեն ձևավորվում է մեր գուլպան։ Մնում է մի քանի հատ։ Գործում ենք նույն ձևով։ Մեր հյուսքերը ձևավորվեցին երկու կողմից։ Երեք, չորս, հինգ, վեց, յոթ և ութը երորդի հետ միասին շրջում ենք։ Շարքի առաջինը հանում ենք, շարունակում ենք նույն ձևով։ Եվ թարս միայն այն հատը, որը պակասացնում ենք։ Ստացվում է, որ շիտակ կողմից մենք պակասացնում ենք շիտակ, թարս կողմից պակասացնում ենք թարս։ Սա վերջին հատն է, շիտակ կողմից շրջում ենք գործվածքը, 2, 3, 4, 5, 6, 7 և 8-ը, 9-ը գործում ենք միասին թարս։ Շրջում ենք գործվածքը, քանի որ վերջինը ավարտվեց հակառակ կողմում, թարս կողմում, շիտակ կողմում այս կողմից չենք ավելացնում, ավելացնում ենք վերջում 1, 2, 3, 4, 5, 6, 7, ինչպես ենք ավելացնում։ Այսինքն ավելացնել հարաբերական է, մենք 8-րդ և 9-րդ հատը պիտի վերցնենք էստեղից և երկուսը միասին պիտի գործենք։
ստացանք նորից 8 հատ, բայց այստեղից վերցրեցինք մեկը։ Նշանակում է, որ մենք պիտի հիմա, այսպես ասած, կարենք, բայց կարում ենք շուղերով։ Շրջում ենք գործվածքը, գործում ենք նույն ձևով, բոլոր հատերը շիտակ, 2, 3, 4, 5, 6, 7, թերը դնում ենք գործող շուղի վրա, դիմացի պատից, հաջորդը վերցնում ենք հատը, որը վերջացրել էինք, երկուսը միասին գործում ենք թարս, ձգում ենք լարը, կարծես կարենք, շրջում ենք, շարունակում ենք գործել, 2, 3, 4, 5, 6, 7, 8 երորդը և վերցնում ենք այստեղից հատը, երկուսը միասին գործում ենք դիմացի պատից շիտակ։ Շարունակում ենք գործել նույն ձևով, առաջինը հանում ենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 երորդը, արդեն կամաց-կամաց վերև ենք բարձանում, հաջորդ հատի հետ գործում ենք միասին, ձգում ենք թելը, շրջում ենք գործվածքը և շարունակում ենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 երորդը, գործում ենք միասին, շարունակում ենք գործել մեր հյուսքը, որ այստեղից կսվել էր, պիտի գա և շարունակվի, շարունակում ենք նույն ձևով, 2, 3, 4, 5, 6, 7, 8 երորդը և հաջորդը, որը գտնվում է հստեղ, երկուսը միասին գործում ենք և շրջում ենք գործվածքը։ Երկու, երեք, չորս, հինք, վեց, յոթ, 8 երորդը և 9 երորդը գործում ենք միասին։ Շարունակում ենք գործել, պիտի այս հատվածում նորից ունենանք 7 շարք, 1, 2, 3, 4, 5, մոտենում ենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8-9 միասին, պիտի ստանանք հյուսքը և այդպես է լինում է, հյուսքը ստանում ենք, շրջում ենք գործվածքը, մեկ, երկու, երեք, չորս, հինք, վեց, յոթ, 8 երորդը և 9 երորդը միասին, ձգում ենք թելը
Այստեղ մեզ մնում է մեկ շարք։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութը և իններորդը, կարելի է այդպես ասել, գործում ենք միասին, ձգում ենք, շրջում ենք, այս շարքում պիտի գործենք բոլոր հատերը թարս։ Առաջինը հանում ենք, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ և ութը, հիներորդի հետ միասին։ Ստացանք այս հատվածը, որտեղ պետք է անցքերը լինեն։ Այսինքն շարունակությունն է դիմացի հատվածի։ Առաջին հատը հանում ենք, երկրորդը գործում ենք, շուղի վրա հատ ենք ավելացնում, երկուսը գործում ենք միասին, նորից շուղի վրա հատ ենք ավելացնում, երկուսը գործում ենք միասին, շուղի վրա հատ ենք ավելացնում, մեկ և երկուսը գործում ենք միասին, սա կարի հատվածն է։ Մենք ստացանք նորից անցքեր, որտեղով պիտի անցնի մեր գուլպայի լարը։ Շրջում ենք գործվածքը, բոլոր հատերը գործում ենք թարս։ Այստեղ ես երկուսը միասին գործեցի, որպեսզի պահպանեմ մեր ունեցած ութը հատը։ Ավելացնելու ընթացքում ավելացել էր մեկը, ստացել էինք ինը։ Հիմա պիտի պահպանենք, որպեսզի մնա ընդամենը ութը հատ։ Հաշվում ենք կրկին, 2, 4, 6 և 8։ Այս շարքը գործում ենք շիտակ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 երորդը, 9 երորդի հետ միասին։ Այս շարքում բոլոր հատերը գործում ենք շիտակ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 երորդը, գործում ենք հաջորդ հատի հետ միասին դիմացի պատից, ձգում ենք թելը, շրջում ենք, ստացանք այսպիսի պատկեր, այսինքն այս առաջին շարքը ստացանք, մեզ պետք է 1, 2, 3, 4 շարք, որպիսի ստանանք, մեզ պետք է գործել 8 շարք։
մեկը, նույն ձևով, մեկ, երկու, երեք, ինչպես հասկացաք, ութ հատը պահպանում ենք. Երեք, երեք շարքերը պահպանված են, շարունակում ենք, կորցում ենք երկուսը միասին, շրջում ենք կորցվածքը, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ և ութերորդը։ Ստացանք մեր չորս շարքը, հիմա պիտի հատերը կտրենք, որպիսի տգեղ չլինի, վերցնում ենք այս հատը, միացնում և երկուսը գործում միասին, երկրորդ հատը գործում ենք, առաջինը անցկացնում երկրորդի վրայով, այսինքն բոլոր 7 հատերը պիտի կտրենք նույն ձևով, առաջինը անցկացնում ենք երկրորդի վրայով, գործում ենք, առաջինը անցկացնում երկրորդի վրայով, ստացվում է, որ մենք ավարտում ենք գործվածքը, այսպիսով կտրում ենք, վերջինը գործում ենք, երկուսը մեկ և առաջինը անցկացնում ենք երկրորդի վրայով, թելը չենք կտրում, հիմա մեզ օգնության է գալու հելունը, հատը անցկացնում ենք հելունի վրա, շուղարը հանում ենք և պիտի գործենք այս հատվածը, կարող եք պահպանել ինչպես որ կա, այսինքն այս ձևով, բայց այսպես ավելի գեղեցիկ է ստացում։ Ինչպես ենք գործելու, հատը, որը գտնվում է հելունի վրա, ավելացնում ենք, թելը հելունի վրա ենք գցում, հելունը տանում ենք դեպի գուլպայի վրա գտնվող հատը, դուրս ենք բերում և երեքը գործում ենք միասին։ Թելը գցում ենք հելունի վրա, հելունը հատի միջով անցկացնում ենք, վերցնում ենք թելը, երեքը միասին գործում ենք, ստանում ենք մեկ հատ, շարունակում ենք նույն ձևով գործել, մինչև շարքի վերջը։ Հաջորդ շարքը պիտի գործենք նույն ձևով, բայց այս դեպքում այլևս հելունի վրա թելը չենք ավելացնում, գործում ենք այս ձևով, հատի մեջ ենք մտցնում հելունը, թելը հանում ենք, այս դեպքում երկուսը գործում ենք միասին, հատի միջով թելը դուրս ենք բերում, երկուսը գործում ենք միասին։
նույն ձևով, այսինքն յուրաքանչյուր հատից հելունը դուրս ենք բերում, արդեն թելով, և երկուսը գործում ենք միասին։ Մինչև շարքի վերջը։ Վերջացրեցի, մեր գուլպան այսպիսի տեսք ունի, հիմա մեզ մնում է, որ գործենք լարը և ավելացնենք գուլպային։ Ինչ պիտի անենք լարը գործելու համար, շուղի վրա հավաքում ենք 4 հատ և գործում ենք։ Երկուս, երեք և 4. Լարը գործելու համար մեզ անհրաժեշտ է բաց շուղ, այսինքն երկու կողմից պիտի շողը բաց լինի, ինչու, որովհետև հիմա մենք պիտի հատերը ոչ թե գործենք հակառակ կողմից, այլ նույն կողմից, տանում ենք դեպի շուղի դիմացի հատվածը և թելը, որը գտնվում է հետևում, բերում ենք դիմացի մասը և բոլոր հատերը գործում ենք շիտակ։ Մեկ, երկու, երեք և 4։ Նույնց վերջից բերում ենք դեպի դիմաց և բոլոր հատերը գործում ենք դիմացի պատից։ Ձգում ենք գործվածքը, որպիսի ստանանք այսպիսի պատկեր։ Գործում ենք նույն ձևով, մի քիչ ավելի բինդ ենք գործում, այսպես ասած ձիգ ձևով, ամեն անգամ քաշում ենք ներքևի հատվածից, որպեսզի լարը կլոր ստացվի, և գործում ենք, մինչև մեր լարը կստանա 58 կամ 60 սանտիմետր երկարություն։ Ահա այն պատրաստ է, հիմա մենք պիտի ստանանք գուլպայի մեջտեղի հատվածը, մեր մեջտեղը այստեղը, և լարը պիտի անցկացնենք, այսինքն մեկը դիմացի հատվածից, մյուսը հակառակ կողմից, և այսպես մինչև մեր գուլպաները պատրաստ են, ահա այսպիսի տեսք ունեն։ Հիմա կկապենք գուլպաները, ես կարող եմ նույնիսկ ասել, թե քանի սանտիմետր ստացվեցին, 8 սանտիմետր, 7.5, սա նախատեսված է 0-3 ամսական երեխաների համար, եթե կուզեք կարող եք գործել հաստելով, այդ դեպքում կարող եք հատերը հավաքել ընդամենը 21, այսինքն յուրաքանչյուր թիվ, որը բաժանվում է 3-ի, կարող եք գործել այդպես, իհարկե եթե ավելի մեծ լինի, իմաստ այլևս չի ունենա, որովհետև սրանք նախատեսված են փոքրերի համար։ Եվ այսպես գլխարկը
և գուլպանները միասին շատ համահունչ ստացվեցին, կարծում եմ կհավանեք։